Օրվա լրահոսում անցուդարձ անելու ժամն է առաջիկա րոպեներին մամուլի և սոցանցի թոփ թեմաներն են նոյեմբերի 16-ի ուշագրավ լուրերը բարի երեկոմ։ Խորհրդարանում այսօր քննարկվել է 2023 թվականի պետական բյուջեի նախագիծը, իշխող խմբակցության պատգամավորը այն համեմատել է նախկինների բյուջեի հետ։ Դիմությունը շատ է սիրում Հայաստանը համեմատել 2000-ականների հետ եւ տպավորություն ստեղծել, որ Հայաստանում 2000-ականներին դրախտ էր, իսկ հիմա մենք գտնվում ենք ինչ-որ մի դժոխային միջավայրում։ Ուղղակի ուզում եմ նշել, որ 2023-ի պետական բյուջեյով պաշտպանության ծախսերն օրինակ մի քանի 100 միլիոն դոլարով ավելին են, քան այդու 2000-ականների ամբողջ պետական բյուջեն։ Սա թերևս ամենա կարևոր օրինակ ցուցանիշներից մեկն է բացատրելու կամ ներկայացնելու այ թե ինչպիսի տեսք է ունեցել 2000-ականների հայկական չակերտավոր դրախտը, որի մասին շահաճախ ընդդիմությունը այստեղից խոսում է։ Հետևաբար ես կարծում եմ, որ նման համեմատությունները թերևս կարող են երբեմն անհարկի թվալ, բայց քաղաքական մանիպուլյացիան անկան մեծ է մեր ընդդիմախոսների կողմից հաճախ, որ ստիփաս են լինում նաև դիմել նման ասած հնարքների, որպեսզի նաև իրական իրավիճակը ներկայացնենք, որովհետև այո, երբեմն ես երբ որ խոսում ենք մեր հատկապես երիտասարդ ցերենդի հետ, այսինքն 20-25 տարեկան ուսանողների հետ, նրանց մոտ տպավորությունն է, որ 2000-ականներին այսպես Հայաստանը մի ինչ-որ հարավային Կորեա է եղել, որը հետո որովհետև ցավոք սրտի այդպես է նկարագրվում։ Իշխող խմբակցությունը համերաշխ է կառավարության մշակած բյուջեի հետ, հայտարարել է Անդրանիկ Քոչարյանը, նաև նշել է, թե ինչի հետ համերաշխ չեն։ Ասեմ, որտեղ ենք մենք համերաշխ չենք եղել կառավարության հարգելի անդամներ։ Ոստիկանությանը մենք տվել ենք հնարավորություն, պարոն Գրիգորյան, 2 տարուց ավել գաղտնալսման մեխանիզմ ենք օրենսդրորեն տվել հնարավորություն, որը այդպես էլ մինչ հիմա իրացված չէր։ Բայց երբ որ մենք հարց ենք տալի ոստիկանապետի տեղակալին, չնայած պետքա ոստիկանապետին տանք, բայց այդպես ստացվեց։ Տեղակալը ասաց, որ տենդեր են հայտարարել, բայց մեր համար պարզ չեղավ տենդերը ինչ գումարի մասին է խոսքը։ Նախատեսվածը թե չէ։ Ֆինանսների փոխնախարին խնդրեցի, ինքը ասաց, որ տեխնիկական միջոցների համար բավականին լավ գումար կհատկացած 2.8 միլիարդ, ճիշտ է։ Դրա մեջից ո՞ր մասն է գաղտնալսմանը նախատեսված տեխնիկական միջոցները, եւ մեր արտադրողները մասնակցելու են թե չէ, այդտեղ ոչ մի ձև պարզ չի լինում, որտեղ ասում են տենդերին մասնակցել են։ Մենք շատ հետևական ենք լինելու, այդ տենդերի բոլոր գործընթացները դարձնեն իրականություն, եւ ոստիկանությունն էլ ունենա այդ հնարավորությունը, որպեսզի օպերատիվ տնտեսությունը նույնպես ունենա զարգացում։ Նախագծերի քվեարկության ժամանակ միջադեպ է գրանցվել Ալեն Սիմոնյանն անջատել է Գեղամ Մանուկյանի խոսափողը։ Բնական է անհնար է մերժել զինված ուժերի բարեփոխումների կամավորության սկզբունքով երկարատև ծառայության անցնելու ցանկացած նախաձեռնություն, եւ դա խրախուսելի է։ Եվ այս օրինագիծը միտված է դրան, բայց պետք է արձանագրել, որ հիմնավորումներում նշված, թե ես եմ ծրագիրը տապալվել է, որը ներդրվել է 2017 թվականին, տապալվել է 4 տարիների ընթացքում այս իշխանության օրոք։ Երկրորդը 3 դալիճում ի՞նչ կապ ունի սավարման կարգի հետ։ Բա Գայք Նիստի ժամանակ, օրենքի քննարկման ժամանակ, պարոն Սիմոնյան, պարոն Սիմոնյան, մեր ձեռը պակ վարկելը հիմնավորելու համար։ Երեք այստեղ անջատեք խոսափողը։ Վարման կարգով։ Անջատ չի լինում վարման կարգով, փակվեց։ Բյուջեի քննարկմանը Նիկոլ Փաշինյանը հետևել է թազբե պտտեցնելով։ Գտնվելով համախտանի ֆինանսիքի 13-14% իրական աճից ծառայելու։ Ացենտում 2022 թվականի երկրորդ քանի արտադրողականության բարձրացման ուղղությամ գազմակերպությունների որոշումների արագացումը։ Ուզում եմ պարզաբանել, որ միայն այս ծրագրով երկու տարաբետական միջոց։ Գագիկ Բեգլարյանի նկատմամբ քրեական գործ է հարուցվել։ Պարզվել է, որ Երևանի նախկին քաղաքապետը պաշտոնական դիրքն օգտագործելով տարբեր փողոցներում գտնվող մոտ 26 անշարժ գույք է յուրացրել եւ դրանք օրինականացնելու համար մի շարք անձանց ներգրավել։ Հանցավոր ճանապարհով հափշտակվել են մի շարք մանկապարտեզներին հատկացված շենք շինություններ, ինչի հետևանքով դադարեցվել է նախադպրոցական ուսումնական հաստատության գործունեությունը, խախտվել են նախակրթական հաստատություններում սովորող մի քանի տասնյակ երեխաների իրավունքներն ու շահերը։ Նրա նկատմամբ քրեական հետապնդում է հարուցվել։ Անվտանգության խորհրդի քարտուղարը Հնդկաստանի ներքին գործերի նախարարի հրավերով մեկնում է Նյու Դելի։ Արմեն Գրիգորյանը մասնակցելու է ոչ մի գումար ահաբեկչությանը կոնֆերանսին, այդի ընթացքում աշխատանքային հանդիպումներ են նախատեսված։
Գյումրու աղբանոցներից մեկում F1 տեսակի նռնակ է հայտնաբերվել։ Փրկարարները սահմանազատել են տարածքը եւ այն հանձնել ոստիկանության աշխատակիցներին։ Թրամփը պաշտոնապես հայտարարել է 2024 թվականի նախագահական ընտրություններին առաջադրվելու մասին։ Առաջադրման նպատակը նրա խոսքով Ամերիկան վերստին հզոր եւ փառավոր դարձնելն է։ Ինչ են գրել թերթերը նոյեմբերի 16-ին ուշագրավ հրապարակումները հենց հիմա։ Հրապարակում կարդում ենք. Գրել էինք, որ գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը հնարավոր է մտնի ԱԺ-ը պատգամավորներ Արմեն Չարչյանին և Սեյրան Օհանյանին անձեռն մխելիությունից զրկելու հարցով։ Փորձեցինք պարզել, թե ինչում կարող են մեղադրել բժիշկ Չարչյանին, ով 2021-ի ընտրություններին առնչվող միսին մեղադրանքով դատվում է, բայց դա նոր չէ, իսկ ԱԺ-ը կարող են մտնել նոր մեղադրանքով։ Մեր աղբյուրը հաղորդեց, որ դատախազությունը որոշել է Չարչյանին սպեկուլյատիվ և հանրային նուրբլարերի վրա խաղաց ցող մեղադրանք առաջադրել Սասնա ծռերին հաց տարած Արթուր Սարգսյանի մահվան հետ կապված։ Հրապարակը գրում է. Արցախում շտապում են հնարավորինս շուտ սահմանադրական հանրակվեն կյանքի կոչել, նախապես մտածում էին եկող տարի գարնանը հանրակվեն նշանակել, սակայն վերջին օրերին կարծես իրավիճակ է փոխվել եւ կա տրամադրվածություն մինչեւ տարեվերջ։ Դեկտեմբերի 20-ից 22-ն ընկած միջակայքում նշանակել սահմանադրական հանրակվեի օրը։ Հիշեցնենք, որ սահմանադրական փոփոխություններով ոչ միայն երկրում կառավարման համակարգն է փոխվում դեպի նախագահական համակարգ, այլև տարանջատվում են նախագահական եւ խորհրդարանական ընտրությունները, ինչն այս իրավիճակում որոշակի ռիսկեր է պարունակում, քանի որ նախագահի հրաժարականի դեպքում խորհրդարանն էլ է ավտոմատ լուծարվում։ Նոր սահմանադրության ուժի մեջ մտնելուց հետո 1 տարվա ընթացքում կլինեն խորհրդարանական ընտրություններ թերևս տարվա առաջին կեսին, իսկ 2024-ին նախագահական ընտրություններ։ Ժողովուրդը գրում է. Օրերս ազգային ժողովի ԿՊԱ-ական պատգամավորներից մեկը ոստիկանությունում դիմում է գրել, խնդրելով ուժային այդ կառույցից պարզել, թե ով է մամուլում հայտնված հրապարակումների աղբյուրը։ Կազմակերպված ցանցավորությունների դեմ պայքարի այսպես ասած 6-րդ վարչությանը տրված դիմումում իհարկե անուններ չեն գրվել, սակայն նշվել է, որ անհրաժեշտ է շտապ պարզել, թե ԿՊ վարչության կեղծված ընտրությունների թեման ինչպես է հայտնվել մամուլում։ Իսկ արդեն մտերմիկ զրույցի ժամանակ ԿՊ պատգամավորը նրան ուղեկցողները ոստիկանության աշխատակիցներին հայտնել են, թե իրենք կասկածներ ունեն, որ մամուլին գաղտնի տեղեկություններ է տվել մի երբ ԿՊ վարչության անդամ դարձած պատգամավոր Արսեն Թորոսյանը, ասել է, թե տխրահարճակ նախարար Արսեն Թորոսյանն է լրագրողների նյութի գաղտնի աղբյուրը, և հիմա ոստիկանության նախկին 6-րդ վարչության աշխատակիցները լրատվամիջոցների աղբյուրներին են փնտրում։ Առաջիկայում ժողովուրդ օրաթերթը կհրապարակի, թե ով է հաղորդում տվող պատգամավորը և որ լրատվամիջոցների անուններն են տվել դիմումի մեջ։ Ժողովուրդում կարդում ենք. Հայաստանի տարբեր կալանավայրերում պատիժ կրող դատապարտյալների շրջանում նոր աղմուկ է հասունանում։ Խնդիրն առնչվում է քրեական դատավարության նոր օրենսգրքին։ Կատարված փոփոխություններից հետո նոր օրենսգիրքը նախատեսում է նախկինում ազատազրկված դատապարտված անձանց դատավճիռներում ինչ-ինչ համապատասխանեցումներ անել, որոնք շատ դեպքերում պատժի կրճատում են նախատեսում։ Օրինակ, ավազակային հարձակման և այլ հանցանքների համար ազատազրկման դատապարտված մի շարք անձինք քրեական դատավարության նոր օրենսգրքի փոփոխություններից հետո դիմել են դատարան, քանի որ ակնհայտ է եղել, որ այս փոփոխությունների արդյունքում իրենց պատժի չափը պետք է կրճատվեր կամ ինչ-որ չափով մեղմացում լիներ, սակայն դա չի կիրառվում։ Միայն Արմավիրի մարզի դատարան են դիմել մոտ 200 դատապարտյալներ, որպեսզի կարողանան օրենքի փոփոխությունից կամ այսպես ասած բարեփոխումներից օգտվել։ Դատարանը, սակայն, 200 հոգու դիմումն էլ մերժել է։ Դատապարտյալները ահազանգում են, նշելով, թե բարեփոխման անվանտակ ինչ-ինչ փոփոխություններ են արվում, սակայն իրականում գործընթացը միֆ է և իրենք չեն պատրաստվում լռել։ Ժողովուրդը գրում է. Հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ Սասուն Խաչատրյանը կոմիտեում կադրային ջարդ է սկսել և պաշտոնից ազատում է քննիչների, որոնք հերթով կոմիտեի նախագահի որոշումների դեմ դատարան հայցեր են ներկայացնում։ Մեզ հայտնի դարձավ, որ Հակակոռուպցիոն կոմիտեի քնչական 3-րդ վարչության հատկապես կարևոր գործերով ավագ քննիչ Սիմոն Հարությունյանը դիմել է վարչական դատարան ընդդեմ կոմիտեի նախագահ Սասուն Խաչատրյանի որոշման։ Չինաստանում տղամարդը բռնել է պատուհանից ընկնող երեխային, երեխան չի տուժել, թեթև վնասվածք է ստացել նրան փրկող անձը։ Ահա կադրերը։ Իտալիան, Հունաստանը, Մալթան և Կիպրոսը հայտարարել են, որ չեն կարող ընդունել միգրանտներին։ 4 երկրները դատապարտել են մասնավոր բարեգործական դատարանների գործունեությունը, որոնք գործում են ծովում հարյուրավոր միգրանտներին փրկելու իրավասություն ունեցող պետական մարմիններից լիակատար անկախության պայմաններում։
30 տարի պահարանում մնացած մատանին ճանաչվել է 2000 տարվա հնությամբ եւ 30,000 ֆունտ ստերլինգ արժողությամբ նմուշ։ Չափազանց հազվագյուտ արտեֆակտը, որն արջուրդի է հանվել, հայտնաբերվել է 1994 թվականին Մեծ Բրիտանիայում։ Մատանուտերն այն գնել է ցածր արժեքով, չկռահելով անգամ թե ինչ է ձեռք բերում։ Մասնագետները պարզել են, որ այն ամենայն հավանականությամբ կրել է Միդլենսում եւ Յորքշիրում գտնվող Կորիելտաուի ցեղի ղեկավարը։ Հայտնի տիրանոզավր Մաքսիմուսի գանգը աճուրդի է հանվում, գինը 20 միլիոն դոլար է։ Մաքսիմուսը առաջինը չէ, որ աճուրդի է հանվել, 1997 թվականին Սյուանունով նրա ցեղակցի գրեթե ամբողջ ճականկը մահկը վաճառվել էր 8 միլիոն դոլարով։ Եղանակ նոյեմբերի 17-ից 20-ը տեղումներ չեն սպասվում, ջերմաստիճանը կնվազի 2-ից 3 նիշ, այնուհետև նույնքան կբարձրանա։ Օրվա անցուդարձն այսպիսին էր, խաղաղ ու ներդաշնակ եղեք, կհանդիպենք վաղը նույն ժամին կենտրոնի եթերում։